Kristallayn Hamovjur patmakan aghpyurits Diversion khmber chgidesin chi et masin haytararuma Alena hmeki yeterov asuma uremen yerku diversion tshnamakan khmber en nertapantsel chen karoganum tegoroshel asinka duk haskanum ek sa aha bekchutyan terrori anonsa asma amen hope inch orteg qara terror elni terrori anonsa haskanum ek bats bana men yes aselem Asma ես մաքուր եմ, ես եթերից ասել եմ, կա էլ Գենշտաբի պետն էլ ասում է, մոտավորապես գիտենք որտեղա, սոված կմնան, ջուր չեն ունենա, բա բախի չեք ոչնչացնում։ Գենշտաբի պետ, ձեր ազգանունը չգիտեմ, բայց հիշում եմ, որ դուք են 40 գեներալների հետ էիք, որ ստորագրելի եք Նիկոլի հրաժարականը, Նիկոլին համարում էիք, ուրեմն երկրին սպառնացող անվտանգության սպառնալիք, մի քանի օր հետո գնացիք չես տված իրան ընդունեցիք։ Բա որ գիտեք, ինչի՞ չեք, ուրեմն ոչնչացնում դիվերսիոն խմբերին, գնում են Վանաձորում դռներն են ծեծում, արդեն մոտավորապես հասկանում ենք, հա, ինչ ինֆորմացիա, ասում են անծանոթ մարդկանց առաջ դուր չբացեք։ Լավ, դուք ամբողջ ունակ չեք, հիշում եք սովետական ժամանակ մի հատ ֆիլմ կար, գնդակը վախենում է քաջից, այն որ ֆաշիստական Գերմանիան հարձակվել էր, ասում է ինչ պետք է անել, ասում է պետք է դիմել միլիցիային։ Հա, հիշում եք, այն ասում է ինչ պետք է ասա, պետք է, հա, պետք է դիմել միլիցիային։ Էպիկ իդիոտիզմ, էպիկ իդիոտներ, հասկանում եք, եւ հիմա քանի որ կարծում եմ շատ ավելի հանգամանալիս, հա, ասում է պետք է դիմել միլիցիային։ Հիմա ասում է դռները ծեծում են Վանաձորում, հրապարակի լրագրողներ, թե 168-ի զանգել էր ոստիկանություն, ասել էր, բան չի եք, ասում է, դե հա, տենց հակասական տեղեկատվություն ունենք, թող նավսյակի զգուշ լինեն։ Հասկանում եք, ես հատուկ այդ օրը, երբ որ հայտարարվեց երկու դիվերսիոն, գնացել եմ Երևանի բոլոր մուտքերը, Կոտայք, Արմավիր, Գեղարքունիք, Շիրակ, հետաքրքիր է եղել։ Անդեղ որևէ ստուգում, որևէ զննում, մեքենաներ իրականացվում է, թե ոչ, ոչ, Երևան մուտքերը բացած էր, դիվերսիոն խմբերը ամենտեղ կարող էին լինել, մետրոպոլիտենը չէր հսկվում, ռազմավարական նշանակության օբյեկտները չէր հսկվում, հսկվում էր միայն Նիկոլի հետույքը, կառավարական ամառանոցը եւ կառավարության շենքը, վերջ, այսքանն է։ Եվ թույլ տվեք եզրափակել, ես չգիտեմ, ես շատ երկար եմ մտածել, թե ինչու է այս մահաբեր մարդը, որ այսքան ցավ, այսքան ավեր, այսքան արյուն, այսքան վիշտ է բերում, հիմա Երաբլուրում ամեն երկու ժամը մեկ 5 երեխային թաղում։ Բա ուր են, գնացեք, Երաբլուրում այդ, չգիտեմ, բուլդոզերի ձայնը, ոնց որ քո սիրտը կտրտի։ Բա ուր եք, ինչ չեք գնում, բայց ձեր Նենսի Փելոսին, որ տարել էիք, կանգնացրել էիք մեր, այո, բանի, հա, պարսիկների հանդեպ տարած մեր բարոյական հաղթանակի նկարի տակ, հա, ինքն էլ ասում էր, սա ձեր հաղթանակն է, տարեիք Երաբլուր, թող ինքը տեսներ, թե ինչպես է, ձեր, այո, մասնակցեր, տայիք լապատկան ձեռը, մի հատ էլ փոսինքը փորեր, իր սատարած իշխանության բերած մահաբեր, ուրեմն այդ, ինչ ասեմ, սուքը եւ աղետը տեսներ, ես գիտեք հասկացել եմ Տիկին Թոմասյան, միգուցե շատ միստիկ բան կարող եմ ասել, բայց ես հասկացել եմ, թե ինչու է սա մնում անպատիժ, նույնիսկ Սատանան չի ուզում Նիկոլ քեզ դժոխք տանի, նույնիսկ Սատանան է վախենում քեզանից, ես իսկապես դա հասկացել եմ, եւ այդտեղ միստիկ որևէ բան չկա, դա ճշմարտությունն է, Սատանան վախենում է քեզանից Նիկոլ, որտեղ գիտի, որ դու չի ուզում տանի, որտեղ գիտի, որ դու դժոխքը չգիտեմ ինչի կվերացես։ Հասկանում ես, ես հասկացել եմ, այլապես այն ինչ որ դու արել ես, դու վաղուց պիտի պա, Սատանան վախենում է քեզ տանել դժոխք։ Նույնիսկ Սատանան։ Այո, նույնիսկ Սատանան։ Շնորհակալություն քնդրի։ Այո, ես ասեմ, որ ես աղետի այդ ողբերգության բանը տենց է վերնագրել եւ ավելի փայլուն իհարկե ավելի բան էլի չգիտեմ։ Բայց նա ձեր կարծիքն եմ ուզում ասել, ավարտում ենք արդեն, ինչու՞ չստացվեց եւ արդյոք այդ ճիշտ չէ, ես ավելի դեպս պնդում եմ այն, որ չգնդրեց մեկը։ Ես լսեցի, հա։ Այո, դուք էստեղ եք, պարոն Ղազարյանը ներսում, ես իդեպ ասեմ, որ չստացվի այնպես։ Պարոն Ղազարյանը, ես մի լավ բարեկամ ունեմ, ինձ միշտ խորհուրդ է տալիս, ասում է պետք է շատ կոչ այնպես լինի, որ ընդհանրապես ամեն մեկը ճիշտ իր տեղը ունենա։ Իմիջիալս վերջերս կարդում է չինացիների մոտ է ընդունված, ասում է, գիտեք ով է ամենակրթված մարդը, որ իր չափը իր տեղը գիտի, ամենա։ Եվ այստեղ ես ուզում եմ ասել, որ
Ce bațarzac, e sincer să reapară că mi-a Edgar Ghazalianin, e vase vor. Edgar Ghazalian e lucru, tavanul, bața, ai tu nerare. Ai o gitna ca nevci, merge da, la haiu, la haiu. Mai snai pe ce în tunel vor ca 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 în tunel pisi bane, e mai ce în vici acum, e vor pe ce meci ca juțiun, amarța cu tiun, hiza cu tiun, șat are agorțelu, hat cu tiun, nenal, e ceva henal. E scos că sunt masine, e vor iese asume Edgar Ghazalian vor mi-a cam ca un netreț aset migă, carin tunel. Noi am migena. Este un peste ce vor ce gîdem. Hai asta în dașin care cam pati bune mi droșa ca kinem. Mami Janian n-a ce toreț. Mami Janian zero n-a lăm dar este nerkeves. În ce canu mi toreț ban. Epe să vetam ne. Ai tiki Thomas. Dar am să am ne ta vor en martic ovker vor țasumă ce în cazvakepe. Bai țasumi dem nara ne voroșaki patasxanatutyun unem. Vasme chi kali. Este ce gîdem ինչ կես դրա հիշեցի որ ասում եմ սերսակցել եմ ասում եմ դեր ժամանակ ո՞նց անե ես իմ ես ո՞նց գնայ մարդկանցն բայց տեսակ ինչ եղավ. Հիմա նույն բան դուք գիտեք այնտեղ ինչ է, ինչ էի նախապատրաստում, բաներ կային այնտեղ սադրիչներ, սադրիչներ, տիկին Թոմասյան, սադրիչներ կա, դեռ եթե գիտեք սադրիչներ կան, դե նայեք, հիմա այնտեղ Սիսյանում բաներն են, ռեշտակներն են կանգնած ադրբեջանցիների հակոստանը, հետո եթե դուք այսպեսի գործի գլուխ եք անում, ձեզ հարճակում են քաղաքական գործի ինչ կուսակցություն է, չգիտեմ ինչ, Հայաստան դաշի կլինեք, պատիվ ունեմ, հանրապետական կուսակցության Մամիջանյան կլինեք, Էդգար Ղազարյան, որ ինքը իրան վարչապետը հրճակում է, ասում է, այսպեսի բան չի եղել, Կարին Տոնոյան կլինի, մյուսը կլինի, դուք պետք է եթե գնում եք դրա մեջ, Էդգար ասում էր, ես պատրաստ եմ լինել վերջինը, հիմա թույլ տվեք ես իմ տեսակետը ասեմ, ես ընտեղի հենց սկզբից դա ինքնաբուխ հավաք էր, եւ այդպիսի հավաք, այդպիսի պայծառ, այդպիսի լուսավոր, այդպիսի լավ հայերի հավաք, ոչ հայրենիքի փրկության շարժման որևէ օրերին է եղել, ոչ էլ այս դիմադրության շարժման։ Ես հիմա կարծում եմ պարոն Զաքարյանը այնտեղ էր ինձ հետ կանգնած, շատ ավելի հանգամանալից այդ մասին կխոսի, երկու անգամ ժողովուրդը ինձ այսպես գրեթե հրելով բարձացրեց այն պատվանդամի, հա, բանի ազգային ժողովի, ես անկեղծորեն ասում եմ, ես հասկացա, որ այդտեղ ժողովուրդը չէր ուզում լսել Լոլո, ժողովուրդը չէր ուզում լսել Նիկոլ Դավաճան, Նիկոլ Կապիտոլյան, ժողովուրդը երկու բաներ ուզում, ջարդում ենք ազգային ժողովի դարպասները, մտրում ենք ներս, կամ գնում ենք կառավարական ամառանոց, որտեղ ըստ տեղեկատվության, որը իմացանք հետո, հավաքվել էին ուսապարկերը, տիկին Թոմասյան, ես նման պատասխանատվություն չեի կարող վերցնել, ես դրա համար ես նույնիսկ այո, այո, դրա համար նույնիսկ դաշինքից կլինի, պատիվ ունեմ որտեղից ուզում եք, այո, ես չէի կարող, որտեղ ասում եք ես եմ Կարին Տոնոյանը կլինի, չգտնվեց։ Եվ քանի որ ես այդ պատասխանատվությունը վերցնել չէի կարող, ես հրաժարվեցի անգամ ելույթից, եւ երբ որ ազգային ժողովից ես այո, ազգային ժողովից հոսանք տվեցին ելույթ ունենալու համար, ես հրաժարվեցի ելույթից, որովհետեւ ժողովուրդը այդտեղ ուզում էր կոնկրետ գործողություն։ Ես ձեզ հետ համաձայն եմ։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Զաքարյան, ոչ թե տեսախցիկի արժե մենք